Շատ ճիշտ նկատառում է, որ այսքան խոսում ենք, բարձրաձայնում ենք բոլոր խողովակներով, մենք տեղում, Արցախից, նաև հայկական դիվանագիտություն, հայկական սփյուռքը, բայց անհրաժեշտ պատշաճ վերաբերմունքը իրավիճակին դեռևս չենք ստացել, որովհետև պատշաճը այն կլինի, որ Ադրբեջանը վերջո պատժամիջոցների ենթարկվի և պարտադրված լինի բացելու կյանքի ճանապարհը և մարդկանց չզրկելու արտաքին աշխարհի հետ հաղորդակցվելու իրավունքից։ Հանգուցալուծումը իհարկե այդ կոչերը, որոնք որ հնչում են, դրանք իրենց որոշակի ճնշող ազդեցություն ունենում են։ Չեն կարող ասել, որ դրանք ընդհանրապես ազդեցություն չեն ունենում, որովհետև դրանք էլ իրենց հերթին Ադրբեջանի նկատման վերաբերմունքի դրսևորումներ են։ Բայց ես կարծում եմ, որ հանգուցալուծումը և հետագայում Ադրբեջանի այս ցեղասպանական վարքագիծը զսպելու համար անվտանգային միջազգային մեխանիզմների ներդրում է անհրաժեշտ։ Գիտեք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում որոշակի քննարկում կոնսուլտացիա եղել է այս հարցի վերաբերյալ, ես ակնկալում եմ, որ դա պետք է հիմք հանդիսանա, որպեսզի կոնկրետ այս թեմայով անվտանգության խորհրդի նիստ լինի և անվտանգության խորհրդի թե բանաձևով կամ որևէ ձևով անդրադարձ լինի, ուժեղ ներգրավվածություն լինի։ Միայն այդ պարագայում, այսինքն տեղում տարբեր միջնորդական ջանքերը շատ կարևոր են, բայց ընդհանուր միջազգային հանրության հավաքական ձայնը պետք է լինի։ Մեծ համար, անձամբ ինձ համար որպես մարդու իրավունքների պաշտպան և Արցախում ապրող 120 000 մարդու համար ամենակարևորը խաղությունն է և խաղության պահպանումն է։ Եվ այդ պահպանումը, եթե այս պահին ռուսական խաղապահներն են տեղակայված, շատ բարի խնդիր չկա։ Եթե միջազգային խաղապահների հարց հնարավոր լինի բարձրացնել և դալ, էլի խնդիր չկա։ Այսինքն մեզ համար կենսական նշանակությունը այն է, որ միջազգային ներկայացվածություն լինի, իսկ այդ միջազգայինի մեջ նաև ռուսականը նկատի ունենք։ Այստեղ հնարավորությունների հարց է, թե ինչպես կարելի է հասնել դրան։ Մենք ավելի շատ պետք է շեշտադրումը կատարենք մանդատի վրա, որտեղ տեսնում ենք, որ մանդատի բացակայության պայմաններում խաղապահներն իրենց առաքելությունը ամբողջապես իրականացնելու հնարավորությունից զրկված են։ Եվ հենց սա է առաջնայինը, իսկ Ադրբեջանը չի համաձայնվել, գիտենք, ստորագրի այդ մանդատը, և դրա համար պետք է միջազգայինորեն սահմանել այդ մանդատը։ Մենք պետք է դուրս գանք այդ մեր մեջի խնդրից, որ այս կողմ կամ այն կողմ կամ դանք իրապես պատկերացրեք, որ այս պայմաններում դրանք երկրորդական հարցեր են։ Իհարկե աշխարհակաղակական տեսանկյունից դրանք երկրորդական չեն, որովհետև բոլոր պետությունները իրենց շահերն են առաջմղում, բայց մենք պետք է մեր ուղերձը ավելի հասցեական լինեն, որ մեզ համար ցանկացած մեխանիզմ, որը որ կապահովի մեր անվտանգությունը և մեր իրավունքների պաշտպանությունը, ընդունելի է։ Այսօր ես հանդիպեցի արդեն այսօր գրառումներ այն մասին, որ դիրճամանոթն է գործարկել Ստեփանակերտի օդանավակայանը, որ այդպես էլ չաշխատեց, որ ես առումով էլ միջազգային այսպես աջակցության կարիք ունենք շատ կոնկրետ, գոնե որպես հումանիտար առաքելության կարողանան օգտագործել, հավանական համարում եք, թե ուտոպիայի ժանրից է այս խոսակցությունները։ Առհասարակ Ստեփանակերտի օդանավակայանի գործարկումը ոչ թե հիմա է ժամանակը հասել, այլ շատ վաղուց էր հասել։ 30 տարի շարունակ մարդկանց զրկել հաղորդակցության այդ միջոցից, սա ևս հանցագործություն է և հանցավոր վարքագիծ է։ Սա ևս խոսում է այն մասին, որ այդ երկրում իր բռնապետ ղեկավարի հետ մարդու իրավունքները որևէ նշանակություն չունեն, այսինքն զրո կարևորությունն է։ Հիմա այս պահից ստեղծված իրավիճակի հետ պայմանավորված առավել ակտիվ է խոսվում օդային հաղորդակցության անհրաժեշտության և կարևորության մասին, որպես նաև ալտերնատիվ ճանապարհ հումանիտար հասանելիություն ապահովելու համար։ Բայց ես պետք է նշեմ, որ օդային ճանապարհի բացումը որևէ ձևով չպետք է կատարվի հաշիվ ցամաքային կապի։ Այսինքն մենք պետք է շատ հստակ այդ ուղերձը տանք, որ օդային ճանապարհը պետք է լինի նոր հնարավորություն, այո, զուգահեռ հնարավորություն, և ոչ թե իհաշիվ ցամաքային ճանապարհի։ Ցամաքային ճանապարհը րոպե առաջ պետք է բացվի, և այսինքն անգամ Երակում և այդ ճանապարհի կենսական նշանակությունը նշանակության պայմանավորված հենց Երակում հայտարարության մեջ դրան տրվել է առանձին կարգավիճակ։ Բոլորի համար էլ պարզ էր, որ այդ ճանապարհը կյանքի ճանապարհ է։
Եվ ոչ թե ճանապարհը, ոչ թե զուտ ճանապարհը, այլ միջանցք է, որով որ հումանիտար բեռները մարդկանց տեղաշարժն է կազմակերպվում եւ այլ եւ այլ։